Դպրոցը միավորվել է, որ դառել է ավագ ու հիմնական դպրոց։ Ու որոշել են ավագ ու միջնակարգ դպրոցը տեղափոխվի, միջնակարգը դառնա նա։ Ինչի համար։ Եթե միջնակարգ մեծ շենքը հենց նենց պրոստը ախր դուք էլ ճիշտ հասկացեք, լյուբոյ տան, եթե չի ապրում մարդ, այդ տունը քանդվում է։ Բնականաբար, եթե դպրոցը չի աշխատում, պիտի մի բան քանդվի, չէ՞։ Հա, ես դեմ չեմ, լիքը դոտացիաներ ունեք, լիքը բաներ ունեք, այնքան բաներ կա ձեր կուխնյայում, ես չեմ մտնում ձեր կուխնյան, դուք կարաք անեք։ Բայց որ չեք անում, արդեն դա աբիտնի է։ Բայց որ այսպես նայում ենք, շենքը վատ վիճակում չի, կանգուն, նորմալ շենք է։ Մի արի մտի, ուզում ես մարդ կանչեմ, բացել տամ դպրոցում մտնեք։ Տիգո! Այ չի լսելու։ Հլա Տիգոյին ասա գա էլի։ Տիգո ջան, արի։ Քանի աշակերտ է սովորել այս դպրոցում, գիտեք։ 1000։ Առաջներում 1000-ից շատ։ 1000-ից շատ։ Իմ ժամանակ 1000 հոգի եղել է։ Հա։ Իսկ այս վերջին տարիներին, այսինքն աշակերտների թվաքանակի համար չի, որ փակել են։ Չէ, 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 որ մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցներ։ Չէ, մեռնեմ ջան, սա մինչև 100 չունեցա, 150, 200 աշակերտ դպրոց միջնակարգ ունեց, բան ունեցել այն անդեր, ավագ դպրոցը մեղել է։ Գուգարքի արդեն փակված դպրոցում ենք գտնվում, դասասենյակներից մեկն է, մեզ ուղեկցեցին այս դպրոց, որպեսզի հասկանանք, թե ինչ պայմաններ են այստեղ, որ աշակերտներին ստիպված այս պայմաններից տեղափոխել են, խնդրեմ։